Պարոն դեսպան, վերջին շրջանում շինարարությունը կարծես թե դարձել է ոլորտը, որի ուղղությամբ Հայաստանն ու Իրանը ավելի հաճախ են սկսել համագործակցել։ Կա արդյոք սպասվող ուղղություն ավելի խորացող համագործակցության, միգուցե, եւ ինչպիսի աշխատանքներ կան պլանավորված, եթե կան իհարկե։ بله، ما ظرفیت‌های بسیار زیادی برای همکاری بین دو کشور داریم. Պարոն դեսպանն ասում է, այո, մենք երկու երկրների միջև համագործակցության շատ մեծ պոտենցիալ ունենք։ این حوزه‌هایی که ما الان مشغول شدیم، اینها میتونن به توسعه روابط دو کشور به لحاظ توسعه تجارت و اقتصاد و ارتباطات مردمی نقش جدی داشته باشن. Պարոն դեսպան, ասում են, ոլորտները, որում մենք արդեն ունենք համագործակցություն, կարող են դառնել շատ լավ հիմք երկու երկրների միջև թե առևտրական, թե քաղաքական եւ թե տնտեսական հարաբերությունների զարգացման համար։ کارهایی که داریم میکنیم، خصوصا در ساخت جاده، خصوصا در پل و دیگر حوزه‌های ساختمان‌سازی، اینها همه در جهت خدمت به مردم دو کشور و توسعه رفت و آمدهاست. Այն բոլոր աշխատանքները, որոնք մենք կառուցում ենք ճանապարհաշինական ոլորտում, կամուրջների շինարարության ոլորտում, ինչպես նաև առհասարակ շինարարության ոլորտում, սա մեր կողմից մեր օգնությունը եւ մեր ցանկությունն է Հայաստանի բնակչությանը եւ հայ ժողովրդին ծառայելու։ رهبران ما یک هدف 3 میلیارد دلاری رو برای توسعه تجارت بین دو کشور پیش بینی کردن و در نظر گرفتن و ما مصمم هستیم که با کارهای خودمون به اون هدف برسیم. Պարոն դեսպան, ասում եմ, մեր երկրի ղեկավարությունը նախատեսել է մոտավորապես 3 միլիարդ դոլար ծավալով երկու երկրների միջև համագործակցություն եւ մենք վստահ ենք եւ մենք շարժվելու ենք այդ ուղղությամբ։ بسیار آینده بسیار روشنی در انتظار روابط دو کشور هست. Երկու երկրների հարաբերություններում շատ լուսավոր ապագա է մեզ սպասում։ و ما مصمم هستیم که از همه ظرفیت‌ها استفاده بکنیم. Եվ մենք հաստատակամ ենք, որպեսզի օգտագործենք ամբողջ պոտենցիալը։ ما در کنار شما هستیم، خواهیم ماند. Մենք ձեր կողքին ենք եւ կմնանք ձեր կողքին։